Всем привет, дорогие зрители! С вами Савел, Арман и Армен. Меня зовут Зазицуйска танк, книга видео. Вот, мотоцелем есть. Где он его мотоцелем? Так играется танки онлайн. Զույսկը տանք ոնց կարել տանկի օնլայն, որ հեշ ձևով, տեսեք արդեն մեր սպոչումին, իշտ ամիտիք կիչ բողում այն, բայց դե արմանցիխ բժովսը, Զույսկը տանք եսի, տեսեք որինակ։ Մենք ուլուչից ենք արը մեր զենքեր մուտանգերը, Երեք գիշերը բացեցի, արդեն այսօր այս պաշտոնն եմ։ Ինչն ասած, ես այս կոչումները փոքր շատ եմ սիրում, նրա համար եմ շատ սիրում, որ ինքը լավն է, ասի, ոչ թե լավ ասել եմ դեզվով ասել։ Ինքը հետաքրքիր բան է, սայթ է, ոչ թե սայթ, այլ հետաքրքիր կոչում է, ինձ շատ է սիրուր գալի, տեսեք, ասեմ, լավ, հիմա ասենք դրում նյութին, տեսեք, եթե ձեր Եթե չես, շատ մեծ մասի 99% մարդիկ բան են, 99% մարդիկ իրանց կամպուտերների բաները սենք բանովա, չէ ասեն, անգլերեն տարերովա, տեսեք ոնց եք անում, Կ, Զ, Խ, Ց, էտի ասենք տանգի գլուխը փոխումա, տանգի գլուխնա փոխում, Ասենք ինքը փորձում է այնի հա։ Որ մի հատ երկար կնոպկա կա է, որ ասենք գրում ենք ու քիչ առաջ եք տալի։ Էդի բանն է, կրակում է։ Ստրիլետ։ Դա։ Կրակում է, դու ուզում ես ասել, որ ենք հասկանում։ Սլակները որ կա, որ ասենք կարում եք էթա կարճ։ Դե արդեն էս դիզի պարս կնի, որն է գեթում։ Պոտետս ու էլ հանգստացի։ Ես մամակու սմոկին եմ մեկ այնք հարցին արով, մենք որ իրա պաշտոնին են ենք, մենք կտենք չենք անի, ձեզ ինսա ես խաղը պրտնի, մենք ձեզ ինյակ բանցուս կտանք, էտի շատ լավ բանա, կամպլեկտ է կոչվում, դու կարող է մի 50% կարող է ինքն ենց այն մեկ են առում, բայց 50% կամպլեկտ առում, մենք խաղեց հետո ձեզ ինսուս կտանք։ Այդ է ուզում ասեք, սրանց մեջ կա կոմպլեկտ անունով բաներ, ասենք օրինակ դուք չեք հատ-հատ այն մեկ անում, միանգամից մտնում այն մեկ է կա, օ, կոմպլեկտ կգառնում, ամենքը իր մեջ կա, բույ, համ կա, էլ ինչ կա մեջը, զաշիտը, զաշիտն է կա, ամեն ինչ կա մեջը, էլի, մենք ես մա ձերը տխավանք, ասենք էլ է դաժա ինչ հղավ, մի հարվացով ուրում ինչից եմ արել, Դոժը մի հարվացով ես մի խպեցի, ոս չկպավ, բայց դե ոչ ինչ, տեսեք ես մի հարվացով իրան խպեցի, իտի արդեն էտի մեծ բանա, տեսեք որ ուլուչի ճանում է, ինքը շատ է լավ դարնում էլի, հասկանում է, մարդ կա որ այմ մեկ չի անում, սա ուլուչի ճանում, ուլուչի տերով էլ դու կարակ եմ մեկ անեք, բայց եմ մեկ չի զգացվում, որ եմ Մայց ինքը եմ մեկ ատիշտա։ Եմ զրոյի տեսքը։ Շատ մարդիկ են խաղում այն, բայժը իրանց ուզածը բաննա, վսյո եմ մեկ անային։ Իրանց ուզած զենք եմ մեկ անում է վսյո, բայց դուք պտի եմ մեկ անելու ձև իմ անապսենք։ Անում եք ասենք կրակը, ձեր լեզվով ասենք կրակը, ժիգան չէ գիտեք ինչա, կրակը անում եք եմ մեկ, դուք պտի իմանաք ինչ իմանեք անում, հետագայ ընթացքը մի իմանաք, ունենք ասենք ես միատ սայտ ունեմ, անում դրակոն կե դրակոնա, շատ լավ սայտ ասենք, էլի հասկանում եք։ Մեջը լիքը փող կա, պրոստա մենք սխալվել ենք դեմ ինչ չգիտեինք ասենք որնա, ժիգան ենք եմ մեկ արե, դեն արդեն սխալվել։ Դրակոն կե դրակոն, կարեք դրուկ տակ, խաղակ շատ ուրեք։ Ես ձրետ խաղան, սպասի գորդել բացատրեմ ինչա, որ այրինով թարգմանեք ստացումով գրկել գորդի, կարեք գորնել, գիտեք ինչա, կողը լսաց են, կողը, ինքը կրիստալները, կրիստալները ոսկի, արդեն իմացան, սենք որնակ որդը տեղ կա, բրյան շատ, ծիխը,
Ես կցում եմ այդ գորդերը, ես կցում եմ դրան, մենք բանում եմ Բլի, դենում եք դաժը ստեղ մեր բաղթից, տեսեք ասենք որնակ եսի բաննա, որ կեզի կյանքը տալի, կարան ես բաններ, որ կյանք չի տալի, ասենք որնակ ես տանկյուլայն է շատ ադուրեք էլ, եսի ես մի 3 տարի այն չխաղվում եմ, բայց արժեք որ 3 տարի խաղվում եմ, էլի, ես խաղվայիք։ Բայց ձեզի մի հատ խորհուրդամ դասեր աներից հետո անեք, որովհետև կապել։ Որտեվ էսի, ասենք տանկյուր են ես բանա, ես դա թեմայի մեջ չի մտնում, որ ասենք ես շատ խաղացնում մարդում, լա։ Ես կանավ սահմանափակում են, մենք նաց ես կամպլեկտը թույստան։ Դե կամպլեկտն ես դուք որ մտնեք առժում ամեն ինչ կտենա, չեմ ուզում ավելորդ ժամանակ ծախսի, չէ, լավ։ Դու կմտնեք գարաժ, այսի գարաժն է, այսի բիֆեքն է, որ մտնեք խաղակ, լավ, խնդրում եմ դրեք լայքեր անպայման, որ կարանամ հաջորդ ձեր ուզած հարցի պատասխանը ու խաղ, ասենք որնակ հարցեք տվեսի, որ իտի կարանամ ես սատպես չկնալ։ Լավ, վերոտ, ոտպես Поставьте лайки, Русем, поставьте лайки, подписывайтесь на канал и всем пока-пока. Всем пока-пока.